Ինցիդենտի մոխտա դեդոպլիս ծխարոս իչնացեմ մի ապարտիա թավուսուպալի սակարթոլուս դեդոպլիս ծխարոս ռայոնուլի օրգանիզացիիս ակտիվիստի արտիոմ Օսեպիանս պիզիկուրի շեուրած ոպա միսավե թանը սոպլել է մամի եղենս, շեմտխովա Սո� Իսետ սիսխլիանի արի, թետ վեր գավիգետ ռա, ջեր գոնե բազէ արի, խո, վեր գավիգետ։ Մերե գավիգետրով իկ մուսով դեն թուրաղասը դավուտգի աչէ, իկ ոստամիցր իս ձեն արջևնե բիս դրոս, չեի բիտի պիրի Գազեց դավարի գեմ թու, հասաց մակ եթեք այսեք մադանաշավուլ եմ եմ, մեր ասվաշավ եմ, թամար միտար նումրոց է գիտակ գաման թամիս ուպլես։ Ես արիս չյենի կորդինատորի Սաբաթուլոշի Քալբատոնի դա միսի շուլի արի չյենի ակտիվիստի դա այամ Հայնիցտրով գազետեմի գավորձել է, ծոտախնիսցին դա չույն խետավորդրով այի սամգան ագուս, թավի գատեխիլի, դու ինի շերկև ագուսը ձալեմ ձիմեմ դգոմարյով աշիյա։